Բարև բոլորին, շարունակում ենք վերընթերցելով պատմության դասագիրքը նախագիծը։ Այսօր կունենանք դաս քննարկելու թեմայի շուրջ, որը մեծապես 2000 տարիների ընթացքում ազդել է հայ քաղաքական բնույթի պատմության, հայ ընդհանրապես պետականության պատմության և մեր կողմնորոշման խնդիրների վրա։ Թեման հետևյալն է դրտատ առաջին և կողմնորոշման խնդիրը։ Նախ ինչու է այսպես ձևակերպված։ Կարող է ձեր մեջ շատ պարզ հարցադրում առաջանա առ այն, որ Արտաշեսյանները ևս կողմնորոշված էին և Արտաշեսյանները կրում էին իրենց մեջ հելենական միջավայրը, ասել կուզե հելենիստական քաղաքականության կրողներ էին։ Բայց մյուս կողմից Արտաշեսյանները լինելով և ընդունելով մի միջավայրը մանևրում էին մեկ այլ միջավայրի պարտևական պետության հետ։ Բայց ակնհայտ ցցում կերպով կողմնորոշման խնդիրը, որպես խնդիր, որից կախված էր հայկական հետագա պետականությունը և որպես իրողություն, որի փուլում ընդհանրապես հաստատվեց Արշակունյաց առկայատողումը և շարունակություն ստացավ պետական մշակույթը, կարծես թե սկսվում է դրտատ առաջին Արշակունյաց, որն իր բազմությամբ հայ չէր և ընդհանրապես չուներ հայկական արմատներ։ Սրա մասին փոքր ավելի ուշ։ Մինչ դրտատի գահին բազմելը ինչ իրավիճակ էր Հայաստանում, ով կասի։ Դրածո արքաների ժամանակաշրջան։ Դրածո արքաների փուլն էր, այսինքն անկախ թագավորություն, որպես այդպիսին կար, թե չկար։ Չկար, շատ։ Չկար անկախ թագավորություն, բայց փաստացի կար պետականություն որոշակի առումով, ինչու, որովհետև կային դրածո արքաներ, այսինքն պետականության գլխավոր սիմվոլիկան, արքայի գործառույթը, արքայի ինստիտուտը որոշ առումներով պաշտպանում էր։ Եկավ Պարթևստանում քաղաքական մի ուժ, որի անունն էր Վաղաշ առաջին Արշակունիչը, և որը պիտի փորձեր իր քաղաքական, ինչու չէ նաև մշակութային և սոցիալական ազդեցությունը տարածել ամբողջ տարածաշրջանում, այդ թվում Հայաստանում և Ադրբեջանում։ Եվ փորձ արվեց հայոց գահին բազմեցնել Վաղաշի եղբորը դրտատ առաջին Արշակունին։ Ուրեմն նայեք, պատմաբանների, պատմիչների տեսակետները կիսվում են նաև այս հարցի շուրջ։ Ընդհանրապես դրտատ առաջինը Վաղաշ առաջինի կրտսեր եղբայրն էր, թե որդին։ Կան մի քանի մոտեցումներ այս հարցի վերաբերյալ, և ընդհանրապես դրտատի անունը դրտատ էր, թե կրում էր Աշխարհ պատկանումը, որն այնքան կարծես թե հաճո է դառնում Արշակունյաց դինաստիական շարժումներին։ Բայց վերջնարդյունքում կարծես թե պատմաբանները կամ պատմիչները գալիս են այն համոզմանը, որ դրտատը դրտատ առաջինը Վաղաշի կրտսեր եղբայրն է, քանի որ վասալական կախման մեջ ընկած թագավորություններում, ինչպիսիք Հայաստանն էր այդ փուլում, Պարթևստանի նկատմամբ, ուներ վասալական պարտականություն, շատ նորմալ է և շատ բնական է, որպեսզի դիմեին իրենց հեգեմոն գերակա թագավորության թագավորին մեծ եղբայր կամ հայր տիտղոսով կամ պատվանունով։ Սա միայն և միայն ազգակցական կապ չէ, որ արտացոլում էր իր մեջ, սա նաև դերերի իրական վերաբաշխում էր արտացոլում իր մեջ։ Մյուս կողմից տարածաշրջանում նկատմամբ երկրորդ խաղացողն ով էր։ Երկրորդ խաղացողը հայտնի հռոմեական կայսրությունն էր, իսկ ով էր Հռոմի կայսրը, հայտնի, ինչպես Պետոնիոսից բխած տեքստերից հետո շատ պատմաբաններ կանվանել Ներոնին մարդկության մեծագույն խեղճակատը։ Չմոռանանք ընդհանրապես ով էր Ներոնը, ընդհանրապես ինչով էր զբաղված Ներոնը և ընդհանրապես ինչ էր անում Ներոնը։ Մի կողմ դնելով Ներոնի անձնական կյանքի շատ հետաքրքիր դրվագներ, որոնց համար հետաքրքիր, որոնց համար ճակերտների մեջ հետաքրքիր, Հռոմի վառելը, որպեսզի իր ստեղծագործության վերջին արարը, վերջին հատվածը գլուխ բերի քնարերգության հերվից տեսնելով այրվող քաղաքի տեսարանը, ապա ակնհայտ է, թե միապետական Հռոմում ինչպիսի բարքեր էին տիրում կամ ով էր ընդհանրապես Հռոմի առաջնորդը։ Բայց մյուս կողմից պիտի ասել և պիտի փաստել շատ հետաքրքիր մի հանգամանք, որ Հռոմում աշխատում էր պետական համակարգ։ Այսինքն ինստիտուցիոնալ առումով սա կայացած կայսերապետություն էր, որ շատ կարճ ժամանակահատվածում կարող էին անընդհատ փոխվել կայսրեր, բայց համակարգը սրանից չէր դուրս։
Այնպես ինչպես այսօր ենթադրենք արևմտյան շատ պետական մոդելներ են, եւ նախագահին կարելի է սպանել, կամ նախագահը կարող է սպանվել, կամ նախագահը կարող է հրաժարական տալ, եւ դրանից երկիրը չի գնի ճգնաժամի մեջ։ Երկրում փաստացի քաղաքական ճգնաժամ կամ իրավական քաղաքական ճգնաժամ չի ձևակերպվի։ Այլ բան է, երբ միակենտրոն, եսակենտրոն հասարակություններում լինում է առաջնորդի ոչնչացում, ինչպիսին ասենք կարող է լինել Հայաստանում։ Եվ պատմությունը բազմիցս դա ցույց տվել։ Հիմա կային երկու զոր քաղաքական ուժեր, մի կողմից արևելք, մի կողմից արևմուտք։ Եվ երկուսն էլ քաղաքական զորություն ունենալով հավասարապես հզոր էին եւ մշակութապես, եւ սոցիալապես, եւ ունեին համապատասխան պատմական բազիսը որոշակի ազդեցություն ունենալու համար։ Եվ հերթական ու այս անգամ շատ վճռորոշ կերպով Հայաստանի առաջ կանգնում է խնդիր՝ արևելք թե արևմուտք, որը հետագայում 5-րդ դարում կունենա նույն վերաձևակերպումը արևելք թե արևմուտք, բայց այս դեպքում արդեն արևելքի սինդրոմը կհաղթի Սասանյան Պարսկաստանի տեսքով, արևմուտքինը Բյուզանդիայի տեսքով։ Նույն խնդիրը կանգնի 11-ից մինչև 18-րդ դար պատմական վակուումի փուլ, երբ կարծես թե մենք դատապարտված ենք արժեքներ չստեղծելու, երբ կարծես թե մենք դատապարտված ենք ինչ-որ կերպ մեր կիսը անկախ գոյություն ապահովելու, եւ 18-րդ դարում Իսրայելորին վերջնական վերաձևակերպում կտա հյուսիս հարևմուտք արևելք բարձրշղթայից, որը մեծ հաճույքով կհաստատի հայ առաքելական եկեղեցին, շրջանառության մեջ դնելով ներսես մեծի գոնեն սուբյեկտիվ կարծիքով չտեսած երազը հյուսիսի ժողովրդի մասին։ Կամ կրտադ առաջին, վերադառնանք կրտադ առաջին։ Արևելքում գործունեություններ ծավալում հռոմեացի որ զորավար Նովկասի, Կորբուլոն, Պետոս, Կորբուլոն, ճիշտ է։ Եվ որպեսզի նորից հասկանանք, թե ինչ բարձիթողի վիճակ էր Կոնե Ներոնի կողմից իրականացվող քաղաքականությունում, Ներոնն ինչ արեց։ Ներոնը լսում էր արևելքում հաջողությունների մասին, բայց այսպես ասած չէր հավատում։ Պետոսն ինչ էր անում։ Պետոսը պարտվելով Հրանդիայի ճակատամարտում, ճիշտ է, կեղծ դուրեր էր ուղարկում Հռոմ, որ հաղթել։ Եվ արևելք է գալիս ով։ Կորբուլոնը։ Կորբուլոնը գալիս է այո բանակցությունների։ Շատ կարևոր անձնավորություն է Կորբուլոնը ընդհանրապես հռոմեական միջավայրում, ես խնդրում եմ մատների արանքից չնայել Կորբուլոնին։ Եթե մենք կարդում ենք հռոմեացի պատմիչների գրվածքները, հռոմեացի պատմիչների թողածները, ու ընդհանրապես այդ փուլի պատմիչների անդրադարձը Կորբուլոնի վերաբերյալ, մենք տեսնում ենք, որ սա կարծես թե հավասարազոր է որպես զորավար իր իշխանությամբ, եւ կարծես թե նույն հարթության վրա է դիտվում Ներոնի հետ։ Եթե Ներոնը կայսր էր եւ անվանումն էր ընդամենը կայսր, Կորբուլոն ուներ իրական ռազմական ուժ։ Եվ հետո մի քիչ հետ գնացեք դեպի Տիգրան II մեծ, ովքեր են գալիս արևելք, հիմնականում եռապետները՝ Անտոնիոս, Լուկուլոս, Պոմպեոս, այսինքն արևելքը ինքնին հռոմեական քաղաքական շրջանակների համար բացառիկ երևույթ է։ Եվ արևելքի հետ հարաբերություններում հիմնականում ներառում են ուժեղ, զոր ռազմական եւ քաղաքական գործիչներ։ Եվ այս քաղաքական գիծը կարծես թե մինչև վերջերս, եթե հավատանք 3-րդ կամ 4-րդ Հռոմի տեսությանը, որ ներկայիս որոշ գերտերություններ համարվում են հռոմեական պետականության գաղափարաբանության ժառանգորդները, հիմա տեսնենք արևելքի թունջուկների շուրջ ենթադրենք Ֆրանսիան, Գերմանիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները արևելք են ուղարկում իրենց ամենափորձառու դիվանագետներին։ Պատմական կենսափորձը այս առումով շատ ցցում ակնհայտ երևում։ Ինչ տեղի ունեցավ։ Պայմանագիր կնքվեց որտեղ։ Հռանդիայի դաշտում, այն նույն վայրում, որտեղ արտվել էր Պետոսը։ Մեր դասագրքերում երկու ձևի է այս ընկիրը ներկայացված, մի դեպքում մենք հումանիտարոսի դասագրքում տեսնում ենք պարզապես պայմանագրի օրինակը, 63 թվականի վարվաշ առաջին նոր պատվիրակությանը հայտնում է, որ եթե դրտան անձամբ մեկնի Հռոմ և թագը ստանա իրենից, ապա ինքը կճանաչի նրան որպես Հայաստանի թագավոր։ 64 թվականին Հայաստան է գալիս Կորբուլոն և բանակցություններ վարում Վաղաշի ու Կրտադի հետ, նրանք ընդունում են
Ներոնի առաջարկը, բայց պահանջում, որ խաղաղության պայմանագիրը կնքվի Հռանջայում, հռոմեացիների պարտության վայրում։ Ի նշանավորում հաշտության Հռանջայում Կրտադը թագահանում և դնում է հռոմեական զորքի բերված Ներոնի արձանի մոտ այն կայսեր ձեռքից Հռոմում ստանալու պայմանով։ Շատ հետաքրքիր։ Տարբեր հրատարակությունների դասագրքերում դուք կհանդիպեք նաև Հռանջայի դաշնակցի մեկ այլ կետի, համաձայն որի հետ այդու Պարտևստան առաջարկելու էր Հայաստանի թագավոր, Հռոմը հաստատելու էր Հայաստանի թագավոր։ Սան դարեանցելի շատ դեպքերից, բայց կարծես թե պատմությունն անցյալական չէ։ Հռանջայի դաշնակցի մոդելը մի կողմից ճանաչում, մի կողմից առաջարկում, 21-րդ դարում ասոցացվում է այս կամ այն երկրի նախագահի կողմից, այս կամ այն ընտրությունների արդյունքում այսինչ թեկնածուին շնորհավորել կամ չշնորհավորել։ Այսինքն թագ ստանալու process-ը, թագով ճանաչվելու process-ը, իշխանություն ճանաչելու process-ը պատմության ընթացքում վերաձևակերպվել է և դարձել է հեռախոսով կամ պաշտոնական հաղորդագրությամբ շնորհավորել, չշնորհավորելու խնդիր։ Մեթոդները դարձել են մի քիչ ավելի քիչ ծախսատար, թե թագի վրա ավելի շատ փող են ծախսում, չէ, ասենք կողարներ, ադամանտներ, ոսկեղեն և այլն, մի քիչ ավելի քիչ ծախսատար են դարձել և մի քիչ ավելի շատ ռացիոնալ և արդյունավետ։ Ինչով է սա նշանավոր։ Սա ամրագրում է հետևյալը։ Մենք չունենք քաղաքական ինքնուրույնություն։ Հեղինակները մի քիչ ավելի հեռու են։ Ավելի հեռու գնալով ասում են, որ հայերը մեծ ոգևորությամբ կամ բուռն ոգևորությամբ ընդունեցին Տրտագ առաջին կամ պարթևների իշխանությունը, քանի որ պարթևները չէին սպառնում հայերիս ազգային ինքնությանը։ Իսկ հռոմեացիները սպառնում էին, բայց ինչով։ Իբր թե կար անկախ թագավորություն, բայց չմոռանանք, որ այդ անկախ թագավորությունը ենթակա էր նույն պարթևական թագավորությանը։ Հակափաստարկ հետևյալն է, հռոմեացիների կողմից հպատակեցված շատ երկրներ հետագայում դառնում էին հռոմեական պրովինցիաներ։ Նորից 20 դար կանգեցվող։ Ներկայիս պետականության սիմվոլիկայի մեջ արդյոք առկա չի նույն պրովինցիալության սկզբունքը։ Եվ դու չունես ներքին կամ արտաքին քաղաքական որոշակի որոշումներ կայացնելու հնարավորություն։ Կամ ինչ տարբերություն, անունը թագավորություն է, թե պրովինցիա, եթե չկա ինքնուրույնությունը, եթե չկա արտաքին քաղաքականություն տանելու գիծը, եթե ներքին իրավական նորմերում գերակշռում են այն օրենքները և իրավունքները, որոնք ընդունված են հեգեմոն երկրում, տվյալ դեպքում Պարտևստանում։ Դնելով ձևակերպում և օտարելով քո իրավունքը սեփական թագավոր ունենալու, շատ ավելի ուշ Արշակունյաց դինաստիան կարծես թե կփորձի հայկական դառնալ և ժառանգականությունը վաղաշ երկրորդից հետո երբ կհաստատվի, կարծես թե հայկական միջավայրում ի վերջո ասիմիլացված թագավորներ հանդես կգան, որոնք վերջնականապես կհանգեցնեն Արշակ երկրորդ պապ թագավոր արքաների գոյությանը և որոնք վերջնական ձևակերպեն Արշակունյաց պետական ապարատը որպես այդպիսի, որպես ինքնուրույն միավոր։ Բայց շան դեռ մենք ունենք շուրջ 300 տարի հասնել։ Եվ այն մտայնությունը, որը դրվեց Տրտագ առաջինի գահակալումով, և այն մտայնությունը, որը առ-այսօր համառորեն քարոզվում է, որոշեց մեր 2000 տարիների հետագա ընթացքը անքակտելիորեն և անխզելիորեն, որոնք մեծապես կախված են կողմնորոշումների խնդիրների հետ, արևելք թե արևմուտք, արևմուտք թե հյուսիս, արևելք թե հյուսիս և այլն և այլն և այլն։ Նոր մենք տեսանք դրանք բազմաթիվ օրինակներ։ Եվ այստեղից ողջունելը փաստի, կայացնելը փաստի, որ օտարն է քո փոխարեն որոշում, այսը արդեն դառնում է կարծես թե խառնվածքային ողբերգություն։ Ինչու՞։ Նայեք շատ հետաքրքիր օրինաչափություն է կրկնվում։ 66 թվականին Պարտևստանի անմիջական միջնորդությամբ և ուժով Տրտագ առաջինը դառնում է հայոց թագավոր և հաստատում է որ դինաստիան, Արշակունյաց դինաստիան, 428 թվականին հայ նախարարները դիմելով այն նույն Պարտևստանի վերաձևակերպմանը Սասանյան Պարսկաստանին խնդրում են կործանել Արշակունյաց դինաստիան։
եւ աշխատում է շատ հանգիստ պատմական կենսափորձի սկզբունքը։ Արժեքը քեզ տվել եմ ես, վերցնում եմ քեզանից ես։ Եթե դու չես ուզում ունենալ պետականության սիմվոլիկա, եթե դու պետականություն ստեղծող հասարակություն չես, ուրեմն դա քեզից վերցնում եմ քո իսկ ձեռքով, որովհետև բերել էի որպես գաղափար պրոդուկտ արտահանել էի, որը փաստացի չկտավի միջավայրը վերաձևակերպվելու կամ յուրովի կառնալու համար, ու որոշ բացառություններ հաշվի չեն տալու այս առումով։ Եվ քարոզել, անընդհատ քարոզել, որ դա լավ է, որ ինչ-որ մեկը մեր փոխարեն որոշում է, հանգեցնում է, կտրուկ կերպով հանգեցնում է այն իրավիճակին, երբ այսօր մենք ունենք։ Դուք մի հատ փոքրիկ ազգագրական աշխատանք արեք։ Սկսեք փողոցից, սկսեք մարդկանց մտածողությունից, հարցներից։ Դուք կտեսնեք, որ առաջին բանը, որը պակասել է մարդկանց մեջ, դա ինքնուրույնությունն է։ Սեփական ուժերի նկատմամբ, սեփական անձի նկատմամբ անհավատության դրսևորումը։ Երբ մարդը նման հարցադրում է տալիս, մենք ով ենք, որ մեր փոխարեն որոշում ենք։ Մեր փոխարեն որոշեցին Պարտեստան եւ Հռոմը, մեզ տվեցին պատմական հիշողությունը, մենք ով ենք եւ որը շարունակվում է մինչ օրս, որին իհակություն մենք միշտ պատասխանում ենք, ով ենք, որ մեր փոխարեն արդեն որոշում։ Համեցեք, ունեք հարցեր։ Ծանր թեմա էր գիտեմ։ Գոյությունի տեղին, վերջերս եմ ասել, ասում են գոյություն են անցումային քաղաքակրթություններ, ու մենք էլ համարում ենք էլի անցումային քաղաքակրթություն, որովհետև մենք ունենք կոնկրետ նպատակ, օրինակ Թուրքիան, թուրք ազգի ժողովուրդը ունի նպատակ ու արդեն մի քանի տարի այդ նպատակին է հետևում, բանը ստեղծել մեծ թուրանական պետություն։ Հիմա մենք անցած դասից իմացանք, որ այդ նույն գաղափարը օրինակ տվել է մեզ Արտաշես առաջինը, որ միավորել բոլոր հայալեզու ժողովուրդներ տեքստով խմբերին։ Դրանից հետո մենք այդ կորցրեցինք ու արդեն ոնց որ հայ ժողովուրդը բաժանվեց երկու կամ ավելի ճամբարների, կարելի ասել, որ փորձում են մի ուղղություն գտնել, ինչ-որ մի ճանապարհ գտնել ու միշտ հատասում են ուժը։ Օրինակ մենք կողմնորոշում ենք գտնում օրինակ դեպի Հռոմ, մյուսը այդ Պարտեստան, հետո արդեն փոխում է այդ ամեն ինչը, այդ տարբեր կողմնորոշումներ։ Անցումային հասարակություն կամ քաղաքացիություն ասված է եւ հարցը կոնկրետ ինչու՞ն է կարելի։ Հարցը որտեղ մենք թերացանք, գործեցինք այդ նպատակը ու հիմա մենք ինչ իսկ արենք։ Անցումային քաղաքացիություն ասված է Էդվարդ ջան, տեսական խնդիր է։ Օրինակ Շմեգլերը կամ Թոյնբին անդրադառնալով հայկական քաղաքացիությանը, կարծես թե փաստում են, որ կար հայկական քաղաքացիություն, բայց նաև փաստում են, որ այն մեռավ։ Սա իրենք են փաստում, սա մենք չենք ասում։ Հանտինգտոնի քաղաքացիությունների բախում աշխատության մեջ է, որ 96-ականների 96 թվականից հետո արդեն այդ դինամիկան շատ աճեց, դրանպես Հանտինգտոնի աշխատությունը դարձավ շատ հարամատչելի եւ բոլորի կողմից տոնե կարծիքներ առաջացնող, դիտարկում էր որպես Հայաստանը Արցախյան պատերազմի փուլում Կովկասյան Իսրայել եւ դիտարկում էր Հայաստանը որպես ուղղափառ քաղաքացիության մի մասնիկ, Անցումային քաղաքացիությունների մասին կամ անցումային հասարակությունների մասին շատ հեղինակներ գրել են, խնդիրը այստեղ դա չի։ Խնդիրը հետևյալն է, թե որտեղ թերացանք մենք։ Եվ ինչով թերացանք, հա։ Մենք թերացանք առաջի տարում, երբ կործանեցինք մեր Արտաշեսյան թագավորությունը։ Մենք թերացանք 5-րդ տարում, երբ կործանեցինք մեր Աշխարհության թագավորությունը։ Մենք թերացանք Կիլիկիայում, երբ կործանեցինք Սփյուռքահայ առաջին թագավորությունը։ Եվ մենք շարունակում ենք թերանալ հիմա, երբ 88-ի եւ 89-ի հրապարակային հավասարության համերաշխությունը չի դառնում պետական կառավարման համերաշխության սկզբունքի։ Հասկանալի է։ Այսինքն կառնավալի այն իրավիճակը, որը կա ընդհանրապես մեր հրապարակներում, որոնք լինում են պետականություններ հաստատելիս, դրանք չեն դառնում պետականության կառավարման ձև։ Հասարակական դաշինքը դադարում է դաշինք լինելուց այն պահին, երբ մեր մոտ սկսվում է իշխանական ինչ-որ աստիճանակարգություն։ Սա իմ սուբյեկտիվ կարծիքն է։
Իհարկե մեկ ուրիշը 100 ավելի օրինակներ կբերի, բազմապիսի օրինակներ կբերի ու տարբեր ասպեկտներից օրինակներ կբերի։ Բայց քանի որ խնդիրը հենց այսօրվա քննարկման առանցքում դրտալ առաջին արշակումն է եւ կողմնորոշումն է, ապա ես մատնանշում եմ այն թերացումները, որոնք մենք ունենք պետականությունների արարման կամ պետականությունների կործանման ամերիկ համարը։ Հաղորդում կողմնորոշումների ազդեցության մասին է, ժամանակի ընթացքում թեկուզ պատմության հաջորդելուց տեսնում ենք, որ կողմնակի ազդեցությունը Հայաստանի վրա միշտ եղել է։ Արդյոք Հայաստանը կողմնակի ուժերի հետ բացակայության դեպքում սեփական ուժերի վրա հիմնվելով կարողանար թեկուզ ինչ-որ ձև պահպանել իր վիճակը տարածաշրջանում ընդհանրապես ինչ-որ ստանդարտի հասնելը։ Եթե նախորդ ժամին երբ մենք քննարկում էինք Արտաշես առաջին և Տիգրան երկրորդ մեծ, չէ, և բերեցինք Տիգրան երկրորդ մեծի ստեղծած սպառող հասարակության մոդելը, տեսանք, որ շատ արագ այդ սպառող հասարակության մոդելը կործանվեց։ Այսինքն, եթե Արտաշես առաջինի ստեղծող հասարակության մոդելը կար, և որը տվեց հիմք, ապա Տիգրանի սպառող հասարակության մոդելը կործանվեց և նա սկսեց դուրս գալ այլ ազդեցության, այլ մշակութային դաշտ։ Կործանվեց տարածքային առումով, կործանվեց գաղափարաբանական առումով և կործանվեց էության մեջ։ Հիմա շատ-շատերը ասում են, թե Հայաստանը երբեք մի համարեք Շվեյցարիայի հետ։ Մենք քուչի, չգիտեմ կներեք բարի համարա, բազարային մակարդակում Շվեյցարիան ուր, Հայաստան ուր։ Բայց ես ուզում եմ հասնել, որ ավստրո-հունգարական, գերմանական, հռոմեական կամ բուրբոնյան, ֆրանսիական կայսրություններն իրենց մաքսիմալի փուլում, որոնք իդեպ միշտ հետաքրքրություն են ունեցել Շվեյցարիայի նկատմամբ, շատ ավելի կամ հավասարազոր ավելի արյունավուր, բարբարոս են, ինչպիսին մենք սիրում ենք ներկայացնել Օսմանյան Թուրքիայի։ Բայց արի ուտեց, որ 15-րդ դարից սկսած կամ ավելի վաղ փուլից մի քիչ երբ շվեյցարական կանտոնները ամերիկյան տերմինաբանության մեջ նահանգները ձևակերպեցին իրենց տարածքը, իրենց տեսքը, երբ իրենց արտադրող տնտեսաձևը 6-7 տարերի ընթացքում դրանք ձևաչափական եւ տարածքային ոչ մի լուրջ փոփոխություն չեն կրել։ Չնայած ինչ արհավիրք ասես որ տեսել են։ Հիմա եթե մենք տանք օտար ազդեցությունների փուլ, խնդիրը այլ է, թե մենք օտար ազդեցությունը ինչպես կընդունենք կամ ինչպես կօգտագործենք։ Այսինքն եթե չլինեին այդ օտար ազդեցությունները։ Օտար ազդեցությունները միշտ կան, ինչու կան, որովհետև երբ քո հասարակությունը կացոտաձևով է ապրում, սպառնում է դառնալ Հյուսիսային Կորեայի մոդելի։ Այսինքն, որ մինչև հիմա հրապարակներում ակտոր են տրվեցնում և դա ամենասիրելի սպառնումն է։ Կամ աշխարհի առողջության խաղերը 50 վայրկյան մի րոպե ուշացվում են հաղորդում, որ հանկարծ բաց լույսերով կամ չգիտեմ, կիսամերկ կանայք երկրով չլինեն։ Փակ հասարակությունը ինքնին բերում է հասարակության ուծացմանը և լճացմանը և ոչնչացմանը։ Բայց դա Ճապոնիայինը չէ։ Ճապոնիայինը այլ է, Ճապոնիայինը ծովական մտածողության հայտօրինակ է, սա լրիվ առանձին թեմա է, թե ընդհանրապես որ ազգերն ու որ ժողովուրդներն են հաջողվում։ Մյուս կողմից, դու շփվելով շփումների փոխազդեցությունների մեջ նախ եւ առաջինը պիտի վերցնես որոշակի պրոդուկտ եւ դա օգտագործես տվյալ պահի քո սոցիալական վարկագծին համահունչ։ Հիմա նայեք, ամենատարրական օրինակ ինտերնետ, համացանց, համաշխարհային պրոդուկտ։ Խնդիրն ինչպես ենք մենք օգտագործում։ Ասեմ հետեւյալ կերպ, պորնոգրաֆիա գիտելու քանակով մեր հարավային Կովկաս տարածաշրջանը առաջինն է աշխարհում։ Բայց ինքը ինչ է, ինքը փայլուն գործիք է, այսօր կոմունիկացիաներն ու մյուսները ամեն ինչ դրա միջոցով են կարգավորվում, սկսած ֆինանսական շուկայից մյուսից, բայց մենք այսօր վերցրել ենք ինչ ենք անում, այլ կողմից ենք մոտենում, կամ խաղ ենք նայում, կամ պորնոգրաֆիա ենք նայում, որն իդեպ Հայաստանում օրենքով նկարահանել և տարածել է արգելված, առավել ևս անչափահասների շրջան։ Հիմա մենք դրսից վերցնում ենք մի հատ արժեք, նույն քրիստոնեություն, կամ նույն դեմոկրատիա ասվածը, կամ չգիտեմ ինչ է։
բայց մենք չենք նայում ինչքանով է արժեքը ինքը որպես այդպիսին համահունչ միջավայր է առնում, կամ ինչպես կարելի է վերաձևակերպել, որ ինքը դառնա կոնկրետ տվյալ հասարակության համար կիրառելի։ Այդ խոսքս այս դրա մասին է, որ մեր մոտ հա քաղաքական ուժերություն այնքան չի, որ սեփական կրատուկ ստեղծվի, ու հանդարտ վերցնում է, որ սիցայետի հայտնի լավ է ուժերության համար, բայց ինչի մենք չտանք, որ սեփական է կրատուկը։ Այդ է ինչու չենք տվել, ես յուրաքանչյուրին համար է պարզել։ Երբ 1918-20 թվականի հանրապետության մասին որոշ հեղինակներ արտահայտում են, մոտավորապես հետևյալ միտքն են արտահայտում, որ հանրապետությունը կործանման այլ ընտրանք չուներ, քանի որ խղճուկ մանկավարժների և ոչինչի ունակ ճարտարապետների հավաքածու էր ղեկավարում այն։ Բոլոր ազգերին տված չի կարգառում քաղաքական միտք ունենալ, խնդիրը հետևյալի մեջ չի, բայց մենք գիտենք, որ եթե ոչ հայկական միջավայրում, ապա տարբեր այլ պետական միջավայրներում մենք ունեցել ենք փայլուն պետական, ռազմական, քաղաքական գործիչներ։ Հայկական միջավայրում էլ ենք մենք ունեցել, բայց չգիտես ինչի հայկական միջավայրում միշտ քաղաքական մտածողությունը համարվում է հակահերոս։ Ասենք բան, նույն էլի կանք Վարդան Վասակ։ Են մեկը հերոս է, են մեկը հակահերոս։ Կամ ասենք կանք Թեոդորոս Ռշտունին։ Չգիտես ինչի կարելի է 15 էջ գրել Վարդանանց կիսաչեղած ապստամբության մասին, բայց այն, որ Թեոդորոս Ռշտունին կարողացավ բանեցնել, կորուստների ձեռք սպայել, անել, անել, այդ ամեն ինչը անել, այդ մասին չգրել, շատ քիչ գրել, մի քանի տող գրել դամենը, այս պայմանագիրը կամ են։ Կարելի է ասենք նույն Տիգրան Մեծի նվաճումների մասին, որոնք ի վերջո հանգեցրեցին կործանման գրել 2-3 թեմա, բայց Արտաշես առաջինի դիվանագիտության կամ դիվանագիտական հնարքների մասին, որոնցից իրոք կարելի է սովորել, ընդհանրապես չգրել։ Կարելի է ասենք Անի կործանման այդ Այցեննիկի դրվագը կամ չգիտեմ Ալեհեր Վարան Պահլավունին ելավ թուր առառում կամ չգիտեմ ինչ եղավ դրա մասին կարելի է ծոներ օրինել, բայց Կիլիկյան Հայաստանի Լևոն II-ի փայլուն դիվանագիտության մասին ոչինչ չգրել։ Արսեն Ադոնց իր վերջի աշխատանքը չէ հենց Կիլիկյան Հայաստանի վերաբերյալ է և շատ լավ ներկայացրել էր այդ ճկուն քաղաքական կողմնորոշումների և գիծը։ Այսինքն ասել, թե փաստեր չկա, որ մենք այդ մասին գրենք, շատ էլ լավ կա։ Նորից ենք գալիս այն միտքին, որ պատմություն գիտությունը լուծում է օրվա քաղաքական դրամայականի պահանջը։ Եթե հարցեր չունենք, համեցեք։ Ասեցիք, 1918 թվականի պետությունում մեր երկրի կառավարել ուժ մանկավարժությունների բանը։ Ես չեմ ասում։ Այն եմ ասում, բայց հենց այդ շրջանում է, որ մենք ունեցել ենք բան քրիտիկաներ, օրինակ Հովհաննես Թումանյան, Չարենց ու շատ ուրիշներ։ Լավ, ես շատ կոմպակտ պատասխանեմ հարցին, բայց խոստանում եմ, որ 18-ի մասին խոսել եմ, Հովհաննես Թումանյան կամ Ելուշե Չարենց լավ պոետներ են, բայց ոչ քաղաքական գործիչներ։ Բայց 1600 տարի մեծ հաշվով մենք համաշխարհային մշակույթին ոչինչ չենք տվել, ու շատ նայ բացի Գրիգոր Նարեկյանից։ 18-20 թիվը առանց քննարկման է։ Շնորհակալություն։